Կարմիր սալոնով գերշքեղ եւ տարբերվող մեքենա են բերել վաճառքի։ BMW 7-րդ սերիա, 2019 թվականի արտադրության, գործարանային ռեսթայլինգ, շարժիչը 4.4 լիտր, 530 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, անվեծեր 22-ին գեղեցիկ դիզայնով, մեքենան գործարանային M պակետ է, կուզովը carbon core, ոչ մի բարձիկ վրան բացված չի եղել, ունի շատ գեղեցիկ եւ տարբերվող գույն բազում երանգներով եւ փայլերով, հագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, ունի պանորամային տանիք լուսային էֆեկտներով։ Ձեռնախցիկ ունի նաև ոտքով բացելու հնարավորություն։ Սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, նստատեղերը գեղեցիկ կարմիր կաշվով են, ջարդվող մեջքերով, էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, նաև հիշողության ռեժիմներով, ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, հայելիները, ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը, գործանի Harman Kardon է, ունի նաև գեղեցիկ M ղեկ, մուլտի, լիպիստոկներով, իսկ խորհուրդները փոխել համար, նաև շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը 106 000 կիլոմետր է, ունի նաև մեծ մոնիտոր, ետև տեսադաշտի տեսախցիկ, 360 տեսախցիկ, 3D էֆեկտով, որտեղ մեքենան եւ իր շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, ունի նաև ժեստերով կառավարելու հնարավորություն, նաև պարկինգ եւ ետնթացի ասիստենտներ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, Apple CarPlay, Android Auto համակարգեր, նաև Distronic համակարգ, որը ներառում է գծերի ճանաչումը, դիմաց մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, ճանապարհային նշանների եւ հետիոտների ճանաչում, գեղեցիկ էկրանով կլիմատ կոնտրոլ, նստատեղերը եւ տաքացվող են եւ սառեցվող, ժոստիկով գեղեցիկ փոխանցմատու, վայելուչ սպորտային, սպորտ պլյուս, կոմֆորտ եւ էկո պրո ռեժիմներ, նաև ադապտիվ ռեժիմ, դիմացի հետ Parktronic համակարգ, մեքենան բարձրացնելով իջեցնելու հնարավորություն, կառավարվող պնևմոպադվես կա, էլեկտրական ռուշնիկ, ավտոհոլդ, նաև շատ մեծ պանորամային տանիք լուսային էֆեկտներով, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։